Ծանր հրթիռակոծությանը ենթարկվել Դոնեցկի Պետրովսկի թաղամասը, ուկրաինական բանակի հարվածների պատճառով մի կին է զոհվել, բազմաթիվ բնակելի տներ վնասվել են։ Ռուսական կողմի վարկածով հարվածը եղել է 152 մմ տրամաչափի հրետանային զենքից։ Կիևը չի արձագանքել մեղադրանքներին, բայց հայտնել է, որ այսօր առավոտից օդային տագնապ է հայտարարվել Ուկրաինայի ամբողջ տարածքում։ Ի դեպ, Միացյալ Նահանգները պատրաստվում է կես միլիարդ դոլարի զենք ուղարկել Ուկրաինա։ Պետքարտուղարության խոսնակը կրկին վստահեցրել է, զորք Սպիտակ տունը չի պատրաստվում Կիև ուղարկել։